Աստված օգնական Սրբազան հայր, հուսով եմ, որ քրեակատարողական հիմնարկում հետևում եք այս խայտառակությանը։ Մի խանգարեք ինձ, նախ մի խանգարեք ինձ, ձեր տեղը մեղեք ձեր չափերի մեջ։ Տեր, ներիր նրանց, քանզի չեն հասկանում, թե ինչ են անում։ Ես իմ կողմից ավելացնում եմ, Տեր, մի ներիր նրանց, ովքեր հասկանում են ինչ են անում եւ լավ գիտակցում են իրենց արածները։ Հիմա հերթով անդրադառնամ իմ համեստ անձին, չգիտեմ, երեկվանից ելույթներ հնչեցին այստեղ եւ պարոն Սիմոնյանը ափսոս ստեղ չի, մեզ մեղադրում է անկարգություններ կազմակերպելու մեջ։ Ես հիմա ուզում եմ իրական անկարգություն կազմակերպողի իրական ձայնագրությունը մեր հայրենակիցներին Չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Լիքը, լիքը հարյուրավոր։ Ես ձեզնից յուրաքանչյուրին կոչ եմ անում ունենալ ձեռքին ինչ-որ բան ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար։ Կլինի փայտ, կլինի քար, չգիտեմ ինչ։ Այո։ Ուրեմն պարոն Սիմոնյան ասում է ազգային ժողովի մոտ, ասում է դուք հրահարել եք, ասում է որ ոստիկանների վրա հարձակ։ Ո՞վ է հրահարել։ Անուն տվեք։ Անուն տվեք այն մարդու, որը հրահարել է ոստիկանների վրա հարձակումը։ Եթե անուն չեք տալու, ուրեմն ստախոսությամբ եք զբաղվում ստեղ։ Հիմա ես ձեզ իրական ձայնագրությունները եւ իրական տեսանյութերն եմ ներկայացնում։ Իրական ձայնագրություններ եւ իրական տեսանյութեր, երբ որ մարդն ասում էր, հոգիս փառավորվում է, որ ոստիկաններին հարվածում են, եւ քարեր վերցրեք, փայտեր վերցրեք, մահակներ վերցրեք եւ ինքնապաշտպանություն կազմակերպեք։ Մենք երբեք ու երբեք նման կոչեր չենք արել եւ պատասխանատու կերպով այս ամբիոնից հայտարարում ենք, որ ամբողջը զրպարտություն է։ Կոնտեքստից կտրված ձայնագրություններ սրբազան պայքարի գործով, որ 50%-ը չի լսվում եւ այստեղ էս ամբիոնից ասվում է, որ այդ ձայնագրությունները մոնտաժված չեն, այդ ձայնագրությունները իրական են, այնինչ տիկին դատախազ, ես ուզում եմ երկու հարց ուղղել ձեզ։ Այդ ձայնագրությունները լիարժեք են թե ոչ։ Եւ երկրորդ, մինչ այս պահը այդ ձայնագրությունները փորձաքննության ենթարկվել են թե ոչ։ Այս երկու հարցերին խնդրում եմ հստակ պատասխաններ տալ։ Սրբազան շարժումը իր բնույթով եղել է մեր հայրենիքի մի հատվածի հանձնումը կանխելու։ Երբ որ մենք նաև ցանկանամ նաև այդ հարցին պատասխանեք, թե այդ շարժումը սկսելուց առաջ, երբ որ այստեղ ասում են, որ կադաստրի վկայականները կեղծված են եւ քրեական գործ էր իբր հարուցվել այդ կադաստրի վկայականները կեղծելու, մինչ այս պահ խնդրում եմ այդ հարցին էլ պատասխանեք։ Ու շեշտեմ, որ այդ կադաստրի վկայականների մի մասն էլ ձեր իշխանության օրոք են տվել մեր հարգելի եւ սիրելի տավուշեցիներին։ Այդ քրեական գործերից ի՞նչ կա, նորություն կա, ո՞վ է կեղծողը, ո՞վ է այդ վկայականները տվողը, մեղավորները հայտնաբերվել են թե ոչ։ Ամենօրյա ռեժիմով այստեղ մարդկանց մոլորության մեջ գցելու քրեական գործերից եք խոսում, ասում եմ, այստեղ արդեն դուք մեղադրական եզրակացությունները որ կան, դա ուրեմն այստեղ ներկայացնում եք ձեզ հաճելի, ձեր քիմքին հաճելի եղանակով։ Չէ, մենք ոչ թե ներկայացնում ենք, մենք արդեն քրեական գործի նյութերը քննությունը ավարտվել է եւ մենք մեր կարծիքն ենք հայտարարում, որովհետեւ փուչիկ է դա։ Այդ գործը ամբողջությամբ փուչիկ է, բայց դուք ինչ արեցիք։ Դուք եկաք ստեղ, հայտարարություն ընդունեցիք ահաբեկչության։ Ասեցիք ահաբեկիչ է, դակեցիք այդ որոշումները, ասեցիք ահաբեկչություն է սա։ Դուք, երբ որ արդեն դատարաններում որոշում էր կայացում այս կամ այն մարդուն խափանման միջոցը փոխելու, դուք ձեր հայտարարություններով ուղղորդում էիք դատական համակարգին։ Հեռախոսային արդարադատություն, SMS-ային արդարադատություն, էս ա ձեր իրական պատկերը։ Նույն մարտի 1-ի հետ կապված։ Անընդհատ ասելով մարտի 1, մարտի 1, մարտի 1-ը բացահայտված չէ, բացահայտեիք, 8 տարի իշխանության էիք, բացահայտեիք մարտի 1-ը։ Չէ, ձեր հեռախոսային արդարադատության հերթական գլուխգործոցը, սիրելի հայրենակիցներ, այն մարդիկ, որոնք որ խոսում են մարտի 1-ից, սիրելի հայրենակիցներ, հերթական, ուրեմն սուտն ու կեղծիքը այս ամբիոնից բացահայտենք մարտի 1-ի գործով, խնդրեմ։ Ամբողջ ծավալով բացահայտված է։ Սա էլ Նիկոլ Փաշինյանի հերթական հայտարարությունը, որ մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է։ Բայց գիտեք այս ձայնագրությունը երբ էր, պարոն Քոչարյան, երբ որ հայտնի անձինք հեռախոսով ասում էին, այս կամ այն մարդուն կալանքը տվել եք, թե չեք տվել։ Եվ Նիկոլ Փաշինյանին ասում էին, որ այո, այս հարցը լուծված է, մի հարցով է զբաղվում ենք։ SMS-ային արդարադատությունը սկսել է հեռախոսային արդարադատությունից առաջ։ Եվ սա է ձեր իրական պատկերը, սա է ձեր իրական պատկերը։ Ու դուք այս ամեն ինչից հետո ուզում եք մեր հասարակությունը մոլորեցնեք տարբեր ստերով, տարբեր կեղծիքներով։ Այո, մենք եւս մեկ անգամ այս ամբիոնից ասում ենք, կալանքը չպիտի օգտագործվի որպես պատժի միջոց։ Այնինչ դուք կալանքը օգտագործում եք զուտ պատժելու համար, զուտ պատժելու համար։ Եվ մեր ու ձեր տարբերությունը, ես ուզում եմ երկու բառով ասեմ, երբ որ հարց կար պարոն Սիմոնյանի եղբոր կնոջ հետ կապված, ես հրապարակային ասել եմ, որ կնոջը, որը ունի մանկահասակ երեխաներ, չունի դատվածություն, ես էլ պատրաստ եմ եղել ստորագրություն դնել եւ երաշխավորել, որ մարդու չտանեն 2 ամիս կալանքի, բայց չէ, դուք ձեր գործընկերոջը տանում եք քիչ չի կալանքի Արտուր Սարգսյանին։ Մի հատ էլ այստեղ դեբոշ եք սարքում։ Բա ձեր գործընկերը չի, քանի ամիս 4 երեխաների հայր անազատության մեջ ա եղել։ Ձեր հոգին փառավորվել ա, ուրախացել ա, որ ձեր ընկերը անազատության մեջ ա, գործընկերը անազատության մեջ ա։ Այո, կալանքը ընտրվում ա որպես պատժի միջոց։ Եվ վաղը մյուս օրը, որ դուք ընդդիմություն լինեք, եւ որևէ անարդար վերաբերմունք լինի ձեր նկատմամբ, այո, ես դրա մասին ազգային ժողովի պատգամավոր կլինեմ, չեմ էլ, ինձ համար էական չի։ Խոսելու եմ դրա մասին։ Խոսելու եմ դրա մասին։ Եվ սիրելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, ամեն անգամ գալով ստեղ ասում եք, գիտեք ինչ կա, դուք մեր երեխաներին տանում եք, կոտորում եք, սպանում եք, այդ ում եք ասում, ում եք ասում, այս մեր շարքերում նստած Պետրոս Մեղրյան, Շահեն Մեղրյանի եղբայրը, Արցախի հերոս Պետրոս Մեղրյանն եք ասում, Ասպրամ Կրպեյանին եք ասում, որ Թաթուլ Կրպեյանը նռնակը պայթեցրել է, իրան ա պայթեցրել է, ոչ թե ուրիշի երեխային ա պայթեցրել, իրան պայթեցրել է հայրենիքը պահելու համար։ Գեղամ Մանուկյանին եք ասում, որի որդին երկու պատերազմների մասնակից է, քառօրյայի եւ 44-օրյա պատերազմների մասնակից է, կամավոր գնացել է, որի եղբայրը Բաքվի բանտերում է, իսկ դուք շնորհակալություն եք հայտնում Ալիևին։ Շնորհակալություն եք հայտնում Ալիևին։ Ինչի համար եք շնորհակալություն հայտնում Ալիևին։ Սեյրան Օհանյան, Արցախի հերոս։ Այսինքն, բարոյականության պետք է մի քիչ նշույլներ լինի ձեր մոտ, թե չէ։ Թե սա գծերն արդեն հատել պրծել եք արդեն շատ վաղուց։ Փոխանակ զբաղվեք մեր հայրենակիցներին Բաքվի բանտերից ազատելու, շնորհակալություն եք հայտնում։ Մի հատ էլ եկեք ձեր հավաքական պատկերը գիտեք ով է։ Արսեն Թորոսյանը, որ հմեկում ասում է, գիտեք ինչ, եկեղեցիա դե քանդել են էլի։ Ինչ եք ընկել հետևից։ Քանդել են։ Եկեղեցիա ինչ եք, մի հատ էլ բան եք անում, եկեղեցի բան։ Մենք Ղարաբաղյան շարժում փակել ենք, եկեղեցիների էջնել ենք փակել, սրբավայրերի էջնել ենք փակել, ամբողջ այդ էջերը փակել ենք։ Եվ դա ասում է, որ մենք ասենք, որ եկեղեցին ասում է, ինչի եք ավիրում, ասում է, դա կոնֆլիկտ է հարուցելու։ Կոնֆլիկտածին է։ Էլ ի՞նչն է ձեր մոտ տես կոնֆլիկտացին, կարող եք ասել։